հավաքում ենք այն արցախցիների համար, ովքեր կարողացան վերջապես դուրս գալ։ Փորձում ենք հավաքել մեզ համար ամենակարևորն են, առաջի տեղում գրավում են 4 սնունդը, տաք հագուստը եւ հիգիենայի պարագաները, ու սնունդը այնպեսին, որպեսին որ չփչանա, այսինքն երկար ժամկետ ունենա։ Արդեն մեկ շաբաթա հավաքում ենք, այսինքն նախապատրաստական բազա ունենք մեր պահեստում, այս հիմա էլ ճշտում են հասցեները, որ երբ որ արցախցիները գան, մենք կարողանանք մեր փոքրիկ լումայով կարողանանք օգնություն տրամադրենք նրանց։ Սպայն այո, աշխատում ենք նրա վրա, որ մենք ունենանք բազա հասցեների, որ իմանանք ում ինչա պետք, ով ինչի կարիք ունի, որ հասկանանք ոնց կազմակերպենք աշխատանքները, որ հնարավորինս բոլորին ամեն ինչով ապահովենք։ Հիմնականում մեզ օգնում են մեր ընկերները, մեր ուսանողությունը, մեր ժողովուրդն է մեզ օգնում, ամեն մեկը անցնելով, անտարբեր չի անցնում, մենք տեսնում ենք իրենց աչքերում են ամեն ինչը, ու իրենց թեկուզ փոքրիկ բանով, թեկուզ երեխեքը բերում են շոկոլադ են տալիս, ինչ որ կոնֆետ են տալիս, ինչ որ բան են տալիս, իրենց փոքրիկ նման են դնում, բայց այդ ամեն ինչը շատ մեծ բան է, ամեն մեկի թեկուզ չնչին օգնությունը շատ կարևոր է մեզ համար։ Մենք գտնվում ենք Սայատ-Նովա Աբովյան խաչմերուկում, մենք ահա հիմնականում ստեղ ենք հավաքում, համագործակցում ենք մնացած այն տեղերի հետ, որտեղ նույնպես հավաքում են, խնդրում ենք ժողովրդին, որպեսզի ժողովուրդը ամեն մեկը իր փոքրիկ օգնությունը հասցնի մեր ընկերներին, մեր արցախցիներին, քանի որ դրա կարիքը ունեն։ Օրինավես բարթակում եմ նշանակում աշխարհը մեր ձեռքերում, մեր կազմակերպությունը թե 20 թվականի պատերազմի ժամանակ, թե հիմա միշտ ցուցաբերել է իր աջակցությունը արցախցիներին, տարհանված ժողովրդին և մեր զինվորներին, բոլորին, ուզում ենք, որ հիմա էլ արցախցին իմանա, որ ինքը մենակ չի, մենք բոլորը, ամբողջ հայությունը իր կողքին է։